Բարձս հանրային ռադիոյի սիրելի ունկնդիրներ, իմ անունը Արամ Ջիվանյանը, ես այսօրվա հաջողության նոտայի հյուրն եմ։ Խոսքը փոխանցենք Տիգրանին։ Շնորհակալ եմ, բարի գալուստ, հանրային ռադիոյի ուղիղ եթեր, ողջունում եք նաև մեր լսարանին, հաջողության նոտայի հերթականն է սիրելի ունկնդիրներ ուղիղ եթերում, և այսօր մենք կծաղոթանանք տեխնիկական գիտությունների տեխնացու կրիպտոգրաֆեր Արամ Ջիվանյանի հաջողության նոտային։ Արամը երիտասարդ է, բայց ունի արդեն գրանցած հաջողություններ, նաև ունի հիմնած սեփական ընկերություն։ Այդ ամենի մասին մենք դեռ կխոսենք, բայց մինչ այդ գուցե և ակցենտիտ ինչ-որտեղ, հա, հիմի ռադիոլսողները գուշակեցին, ծնունդով Գյումրիից է Արամը, և անշուշտ Գյումրի հետ կապված են մանկության և պատանեկության տարիների բոլոր քաղցր հուշերը։ Ես կխնդրեմ մի փոքր հիշես մանկությունը, պատանեկությունը, առհասարակ այ հարազատ ծննդավայրը, քաղաքը, ընտանիքի մասին մի փոքր մեզ պատմիր, և ինչով էր և կամ ումով էր պայմանավորված այ պետհամալսարանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի դրությունը։ Շնորհակալ եմ Տիգրան ջան հրավերի համար։ Ես ծնվել եմ գիտնականների մանկավարժների ընտանիքում Գյումրիում, դպրոց ավարտել եմ Գյումրիում, որից ուսանող տարիներից տեղափոխվել եմ Երևան։ Հայրս ֆիզիկոս է, ու ֆիզիկա-մաթեմատիկական նախընտրություններ ունեցող երիտասարդների համար արդեն այդ 2004-2000-ի սկզբերից ամենամոդայիկ ֆակուլտետներ կիրառական մաթեմատիկան ու ծրագրավորման ոլորտը։ Հայրիկի ճանապարհը որոշեցիք շարունակել։ Իրականում ոչ, հայրիկիս ճանապարհը ֆիզիկան էր, ու ես գիտեի, որ ես չեմ ուզում զբաղվել գիտությամբ։ Ինչու՞։ Այ դա շատ հետաքրքիր ու նոր հարց է, որովհետև Հայաստանում հիմա երիտասարդ սերունդը ոչ մի մոտիվացիա, ոչ մի ներքին բան չի տեսնում գիտության զբաղվելու, հենց այդ պատճառն է նաև, որ ես կոմերցիոն տեսանկյունից միանշանակ կոմերցիոնը մեծ դեր ունի, որովհետև հիմա հասարակության մեջ գիտնականը ասոցացվում է, չէ, աղքատ, սոված, հնարավորինս քիչ տարբեր հնարավորություններից օգտվող։ Չէ, արա, հիմա պատկերը փոխվել է իհարկե, գուցե եւ քիչ են գումար ստանում, բայց յուրաքանչյուրը գտնում է այնուամենայնիվ ճանապարհ այստեղ մնալու, աշխատելու, չէ՞, լուրումունջ լաբորատորիայում նստած ինչ-որ գործի անում, գտնում են նաեւ դրամաշտորներ տարբեր տեսակի, ի վերջո կան լայն հնարավորությունները միջազգային համագործակցության, այնպես որ այդ կարծրատիպը ինչ որտեղ կոտրվել է հիմա։ Ես էլ եմ ասում, գումարները գուցե շատ չեն, կոմերցիոն տեսանկյունից այդքան էլ գրավիչ չէ, բայց ես քեզ հետ թույլտուր չհամաձայնեմ, որովհետև այ յուրաքանչյուր 2-7-ի մեզ հյուրընկալվում են գիտական ասպարեզի երիտասարդներ, ովքեր չնայած բոլոր դժվարություններին այստեղ շարունակում են ապրել և գործանել։ Տիգրան ջան, նաև համաձայն եմ, մենք ուղղակի խոսում էինք ընդհանուր հասարակության մեջ տիրող պատկերացումից, ոչ թե հաջողության հասած անհատներից, որոնք այնուամենայնիվ հաջողվել են կայանալ նույն թեկուս գիտության ոլորտում։ Դե գուցե եւ քո տարիներին, երբ ավարտում էր դպրոցը, այ երբարը այդպեսին էր գիտնականի, ինչ փոխվեց եւ ինչու հենց ընտրվեց մաթեմատիկան առասարակ այդ դեպքում։ 2004-ին ընդունվեցի Երևանի պետհամալսարանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետ ծրագրավորող դառնալու նպատակներով, բայց կյանքը նորից տարավ իրականում դեպի գիտություն, դեպի մաթեմատիկայի, դեպի ես վերջին տարիներին ճիշտ է աշխատել եմ որպես ծրագրավորող, բայց կարիերայիս առաջին մի քանի տարից հետո հիմնականում զբաղվել եմ գիտությամբ կամ գիտական աշխատանքների հիման վրա ստեղծվող նոր պրոդուկտներով, նոր բիզնեսով, այսինքն գիտության մոնետիզացմամբ։ Հիմա հնչեց տերմին, ռադիոլսողներն է սկզում լսեցին կրիպտոգրաֆեր։ Ես կխնդրեմ, որպեսզի ավելի մանրամասն մեզ ներկայացես, այ լսել եք իհարկե էլեկտրոնային գումարների մասին, բիտկոյնների մասին, բայց այ կրիպտո արժույթը դրա մի տեսակն է, բնական է, որի մասին մենք շատ քիչ ենք այսպես տեղեկություններ հաղորդում նաև մեր հաղորդման շրջանակներում։ Շատ լավ, շարունակիր խնդրեմ պատմել, ինչպիսին էր այ ճանապարհը դեպի պետհամալսարան։ Ինչ երազանքներով, ընտունելության քննության, ինչ սպասումներով, այ դա ինչ է, երազանքեր քեզ համար, մայր բու հնդունվելը, թե պարզապես չէ, իրականում ուղղակի կյանքի հաջորդ քայլն էր, բու կոնդրաս մասնագիտությամբ բարթեր հաղթարել կյանքի այ առաջին նպատակը, գիտեք, էմոցիոնալ առումով, այո, քննության առումով փաստացի չէ, հեշտ եմ ընդունվել, բայց երևի յուրաքանչյուրի համար էլ այդ ընդունելության պահը ամենաէմոցիոնալ օրերից մեկն է, չէ՞, մանավանդ այդ տարիքում 17-18 տարի։ Բայց ընտրությունը կոններ եւ գիտակցված էր։ Այո, ընտրությունը միանշանակ իմներ, որովհետեւ ես սովորում եմ Գյումրու ֆոտոն վաճառանում, որը լավագույն դպրոցներից է նույնիսկ։ Հասկան բազա ունի իրան։ Հա, միանշանակ օլիմպիական բազա, օլիմպիադաների մասնակցություն, հաջողություններ ու մեր դպրոցում
երևի ամբողջ դասարանով կարող է դիմեինք ուղղակի քիարական մաթեմատիկայի ֆակուլտետ, այդպես է իրականությունը։ Բոլոր ուժեղ կա, այո, ուժեղ։ Բոլոր ուժեղ ֆիզիկա, մաթեմատիկա, ֆիզիկայից ու մաթեմատիկայից բոլոր ուժեղ աշակերտների հիմնական նպատակը գիտը կամ քիարականներ կամ սլավոնականի նույն ֆակուլտետը կամ գուցե պոլիտեխնիկի, բայց ուղղացությունը դեպի ճակավորում։ Կապը կա այսօր դասընկերների հետ։ Դասընկերներ, այո։ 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 Բոլոր ուժեղները այսօր գտել են իրենց տեղը, այստեղ են հայրենիքում են։ Այո, մեծ մասը, չէ, ոչ բոլորն են հայրենիքում։ Բայց մեծ մասը հայրենիքում է, այո։ Միշտ ավելի հետաքրքիր, իմ ընկերներից երկուսը էլի ուժեղներ, որոնք Երևան, իմ նման սովորելու տարիներից հետո ճանաչեցին աշխատել Երևանում, բայց մի քանի տարի առաջ հետ վերադարձան Գյումրի մշտական բնակության ու այնտեղ ունեն զարգացող IT ընկերություն։ Այդ իրականում այդ իմ ընկերների վերադարձի օրը իմ համար ասոցացվում էր Գյումրու վերածննդի ինչ-որ առումով Գյումրու վերածննդի հետ, որովհետև այն տխուր փաստից, երբ որ բոլորս գնում ենք, առաջին անգամ ես տեսա, որ իմ շրջապատից ուժեղ տղա եք հետ են գնում մշտական ապրելու Գյումրի, ու հիմա արդեն 6 տարի հետո ունեն ամենադինամիկ զարգացող արագաճող IT ընկերություններից մեկը Գյումրիում։ Ինչպես ասում են, երբեք միասա երբեք, Արամ, սա ձեզ է վերաբերում, ինչու, որովհետև այ ասացիք, որ չուզեցա շարունակել հայրիկի ճանապարհը, գիտությամբ չէի ուզում զբաղվել, բայց եկա ու հայտնվեցի գիտության մեջ։ Ես խնդրեմ մի փոքր այստեղ պարզաբանեք, բայց ինչպես եղավ այն օրենքի անցումը։ Սիրով, տեսեք, 2010 թվականին մագիստրատուրան ավարտելուց հետո ես ընդհանրապես ծրագրավորումն էլ չէի համարում իմը, ուզում եմ ոլորտս փոխել դեպի պոլիտիկա, բիզնես, նույնիսկ ուզում էի արտասահման մեկնել զրոյից բակալավրից սովորելու լրիվ այլ ուղղությամբ, ինչը իրականում իմ շրջապատի շատ մարդիկ համարում էին աբսուրդ, բայց 2008 թիվը երևի հիշում եք, նորից ներքաղաքական վիճակի վայրի վերումներ, չէ, մարտի 1 եւ այլն։ Այդ շրջանում ես որպես ծրագրավորող առաջին անգամ ուղեղույս հեռու ինչ-որ մի անգնով անցավ հնարավոր է արդյոք ստեղծել քվեագությունների ծրագիր, ավտոմատացված համակարգ, որը կբացառի ընդրության կեղծիքները, այսինքն տեխնոլոգիան ինքը թույլ չի տա, որ որևէ ձայն կեղծվի։ Եվ ու պարզվեց, որ սա իրականում շատ հետաքրքիր, շատ լուրջ, գիտական բարդ խնդիր է, կրիպտոգրաֆիայի խնդիր է։ Ես այդ ժամանակ կրիպտոգրաֆիա բարդ տերմինը նույնիսկ ես չէի լսել, տես, դուք մեծ շատերը հիմա գոնե լսել են կրիպտոգրաֆիա բարդը, ես նույնիսկ չէի լսել, չգիտեի դա ինչ գիտություն է, բայց էլեկտրոնային քվեարկության խնդիրը կրիպտոգրաֆիայի գիտության մի ուղություն է, որը զբաղվում են ամենալավագույն համասարաններում, MIT-ում, ասենք Stanford-ում, Turing-ի մրցանակակիր կրիպտոգրաֆերներ կան, որոնց վերջին հետաքրքրություններից է հենց այս թեման, որովհետև խնդիրը իրենով շատ հետաքրքիր է։ Պատկերացեք էլեկտրոնային քվեարկության համակարգ, որտեղ ընտրողը կարող է ստուգել իր ձայնը, որը պահի կեղծվել է, փոփոխվել է, վերջնական հաշվարկին մասնակցում է, չի մասնակցում։ Քվեարկելուց հետո կարող է ստուգել, բայց առանց ձայնի գաղտնիությունը բացահայտելու։ Այսինքն մեկ այլ քվեարկող չի տեսնում, թե կողքին ինչպես է քվեարկել։ Մեկ այլ քվեարկող չի տեսնում, նույնիսկ քվեարկողը ինքը մեծագույն ցանկության դեպքում չպետք է կարողանա գալ ինձ ապացուցել, թե ինքը ու՞մ է քվեարկել։ Ցույց տալ, որ տես, ես քվեարկել եմ այս մարդուն, բայց միևնույն ժամանակ ինքը կարողանալու է ստուգել, որ իր քվեն ընդրական պրոցեսի ոչ մի փուլում, ոչ մի մանիպուլյացիայի, ոչ մի փոփոխության չի ենթարկվել, չի ճնջվել, կենդանական քվեարկություն չի եղել։ Պատկերացրեք, ոնց որ երկու իրար հակասող խնդիր է՝ ապահովել վերահսկելիություն առանց ցանկի գաղտնիությունը բացահայտելու։ Այսա հենց գիտական խնդիր է, որը իրականում, բայց չէ որ ձայների հաշվարկ անում են ժամեր անց, հա, երևի հաջորդ օրը նոր մուտք են գործում ֆայլները, չգիտեմ, ժամեր անց համակարգչային բազա, իսկ այդ պահին ինչպես կարող է մարդը գալ քվեարկել եւ վերադառնալ տուն ու ստուգել իր քվեն տեղահասել։ Մարդը քվեարկության հաջորդ պահից միշտ տեսնում է իր քվեն կա արդյոք ընդհանուր բազում գախնագրված տեսքով, ոչ բացահայտ տեսքով։ Հենց գախնագրությունը ինչու՞ն է, գախնագրությունը ինֆորմացիան թաքցնելու գիտությունն է կամ արվեստն է, որ այդ ինֆորմացիային կարող է հասանելիություն ունենալ միայն համապատասխան գաղտնի բանալիներ ունեցող մարդը։
Այս երկու բառով թե կրիպտոգրաֆիա մեծ ուսումնասիրել, որ այ կա, նման պահանջ կա։ Այսինքն product-ը խնդիրը ինձ տարավ, թե երբ որ քո արջը մեծ խնդիր է, ստանում շատ մեծ է հավանականությունը, որ գալու ես դեպի ինչ որ գիտական հիմք, նոր գիտական ինովացիա այդ խնդիրը լուծելու համար։ Նույնիսկ եթե խնդիրը ինքը իրանով ոչ թե ուղղակի գիտական հետաքրքիր խնդիր, այլ նոր բիզնես է կամ նոր կաղապար է, դու հետ ես գալիս դեպի իր գիտական հիմքը, դա դարավ իմ ասպիրանտական իրականում հետազոտության թեման։ Ու եթե երկու բառով ասենք, դա դեռևս չկա իդեալական լուծում, բայց կան լուծումներ, որոնք իսկապես թույլ են տալիս իրականացնել վերահսկելի ու գաղտնիությունը պահպանող էլեկտրոնային քվեարկություններ։ Դուք քվեարկում եք, հաջորդ պահից կարող եք տեսնել ձեր քվեն փոփոխվել է, չի փոփոխվել, վերջնական հաշվարկին մասնակցել է թե չէ, բայց այդ ամեն ինչը ոնց որ գաղտնիության քողի տակ։ Այս կոնցեպտներին մենք կանադառնանք նաև, երբ որ սկսենք խոսել, թե ես ինչ բիզնեսով եմ զբաղվում հիմա, որը կրիպտոարժույթի վրա գաղտնի ֆինանսական տրանզակցիաներին է վերաբերում։ Ինձ հետ արկրեց, արամ ես ուզում եվս մեկ հարցնել, մոտ ապագայում կամ գուցե ապագայում մենք կունենանք այդ համակարգը։ Գիտեք, դա երբ կիրառվեն տեխնոլոգիական, այնքան տեխնոլոգիական խնդիր չի, ինչքան մշակութային ու քաղաքական կամքի նաև, որովհետև մշակութային է վերջը ձևավորումը, երբ որ սկզբում դինում է կամքը, որ ինչ որ process սկսես, ու սկսելուց հետո քայլ-քայլ ձևավորում է մշակույթ, չէ՞, տարբեր պարտությունների միջով անցնելով, բայց ի վերջո այդ մշակույթը ձևավորվում է, այ մենք այդ process-ի միջով պիտի անցնենք։ Այսինքն խոչընդոտը հիմնական ոչ թե տեխնոլոգիական լուծման բացակայությունն է, այլ ցանկություն ու կամք։ Ցանկություն կամք ու մտնել այդ process-ի մեջ, օրինակ Էստոնիայում, Նորվեգիայում համատարած կիրառում էլեկտրոնային քվեարկություն, հենց կրիպտոգրաֆիկ մեխանիզմների ներդրումը ոչ մի լուծում իդեալական չի, իդեալական ոչ մի բան չկա, բայց այդ լուծումները դրիվ ուրիշ խոսք են այս process-ի կազմակերպում։ Պատկերացրեք, ինչքան առավելություններ կլինի, եթե մենք ունենանք այդպես վստահելի էլեկտրոնային համակարգ, որը ընտրությունները իրականացնելու ծախսը ընդհանրեն կկճացնի 100 անգամ։ Այսինքն ցանկացած պահի կարելի է շատ արագ ընտրություն կազմակերպել, որովհետև բոլոր ընտրողները իրենց ID քարտով, հեռախոսով կկարողանան մասնակցել ընտրություններին, վստահ լինելով ու մեխանիզմներ ունենալով, որ չի կերծվի։ Իսկ առանց տեղամաս գնալու հենց նաև նույնիսկ առանց տեղամաս գնալու այդ կախված է կոնկրետ ընդրության սպեցիֆիկայից, գուցե նախագահի ընդրությունները էլի պետք է գնալ, բայց գուցե ավելի փոքր հարցեր կան, օրինակ մեր քաղաքին վերաբերող ինչ որ մի հարց է քննարկում, դրան կարող ենք մասնակցել շատ արագ տեղում, ինչքան կփոխվի ընդհանուր կառավարման համակարգը։ Այ այդ խնդիրներն է իրականում դրա մեջ, այս ուղղությամբ գիտությամբ զբաղվելու հետաքրքրությունը, որովհետև ինքը ոչ միայն ինչ-որ տեխնոլոգիական product-ն է, այլ ինքը փոխում է թե հասարակական շատ process-ներ ոնց են աշխատելու։ Այսպիսին է մեր երիտասարդ գիտական ներուժը պոտենցիալով կմտածի, որ Գյումրից երիտասարդը արմանով այսպիսի տարկիր գաղափար կառաջարկի, եւ ես էլ զարմացած ցենց այսպես կլսեմ։ Երկե շատ բաներ գուցե սկզբից չհասկացա, բայց հետո հասկացա, որ սա շատ լուրջ նախագիծ է, եւ եթե այն կյանքի կոչվի, իսկապես մեր դաշտում, նույն այ քաղաքական դաշտում ընտրություններում առասարակ շատ բան կգուցե եւ կփոխվի։ Արամ, դուք մենակ եք թե ունեք համախողներ, թիմ, այով կարող է այս գաղափարը եւ նմանատիպ այլ գաղափարներ կյանքի կոչել։ Հիմա ես կոնկրետ չեմ զբաղվում էլեկտրոնային քվեարկության խնդրով, ինչպես նշեցի, դա մնաց թղթի վրա, ասպիրանտական։ Դա չմնաց թղթի վրա, ուղղակի այս բանն ես չեմ զբաղվում դրան։ Հիմա մենք զբաղվում ենք, ունենք թիմ, որը զբաղվում է հենց կրիպտոարժույթով, Bitcoin-ի մասին երևի լսել եք։ Ունենք թիմ, որը մշակում է հենց Bitcoin-ի հիման վրա ֆինանսական գաղտնիություն ապահովող գործարքներ կատարելու ալգորիթմներ։ Հաջողության նոտան շարունակվում է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, եւ մենք շարունակում ենք բացահայտել տեխնիկական գիտությունների տեխնացում կրիպտոգրաֆեր Արամ Ջիվանյանի։ Հաջողության նոտան, Արամ, ես կցանկանայի, որպեսզի հիմա մի փոքր խոսենք առասարակ այ ինչպես սկսվեց ձեր աշխատանքային ուղին, այ գումար սկսեցիք վաստակել, ինչպես քիչ առաջ էիք խոսում դեր ուսանողական տարիներից։ Այո։ Ճիշտ է, որ կար թերավատություն գիտական համայնքի հանդեպ, հա, գումարության հանդեպ։ Ինչ այ ինչպես սկսվեց ուղին առասարակ։ Եվ ուսանողական տարիների առաջին գումարը աշխատել եմ 3-րդ կուրսում,
երբ մենք խմբի տղաներով փոքրիկ բիզնես դրեցինք, ես հիշում եմ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում բուկլետները ստենդեր էին, այսին հայլիներով մեծ ստենդեր էին, որտեղ տարբեր ընկերությունների բուկլետներ էին, այդ առաջին փոքրիկ բիզնես փոշներ ու երևի առաջին գումարի աղբյուրը, բայց 4 կուրսից հետո ես սկսեցի աշխատել որպես ծրագրավորող հայկական ծրագրի ընկերությունում, մինչև 2013 թվականը, երբ դուս եկա, սկսեցի աշխատել ամերիկյան համալսարանում որպես գիտաշխատող ու ավելի լուրջ են զբաղվում էի կրիպտոգրաֆիայով, բայց մենք պայմանագրեր ունեինք միջազգային մի քանի ընկերությունների հետ, այդ թվում Samsung-ի հետ, այսինքն մեր գիտական խումբը կրիպտոգրաֆիկ մշակումներ իրականացնում Samsung-ի համար, Samsung-ի պատվերով, ու այդ տարիներին աշխատելու իմ թիվ մեկ մոտիվացիան իրականում էլի գիտությունը չէր, չնայած աշխատանքիս բերումով մի քանի գիտական նորարարության համահեղինակ էի, կամ հենց աշխատանքը հիմնված էր այդ մեր գիտական նորարարությունների հիման վրա, բայց իմ մոտիվացիան, գիտական ամբիցիաները էլի երբեք չեն եղել։ Ես այդ տարիներին մտածում եմ, որ մեր խմբի լավ աշխատանքի արդյունքում մենք հնարավորություն կունենանք Samsung-ին բերել Հայաստան, այսինքն Samsung-ը կա ու մշակման թիմ, բացի R&D մշակումների և հետազոտությունների թիմ, բացի Հայաստանում, կամ պատկասել Google-ը օրինակ ունենա Հայաստանում թիմ, ես երազում եմ, որ մեր աշխատանքի արդյունքում Samsung-ը կա Հայաստան, ու իրականում մի պա մեզ թվաց, որ շատ մոտ ենք այդ կետին, որովհետև Samsung-ի բարձր ղեկավարությունից դելեգացիա եկավ Հայաստան ուսումնասիրելու Հայաստանում ընկերության մասնաճյուղ բացելու հնարավորությունը, ու իրականում չեղավ մի պարզ պատճառով, որ այն մասշտաբները, ինչից իրենք էին ուզում սկսել, շուկայի մասշտաբների մասին է խոսքը, մասնավորապես առաջին տարում 200 հոկանոց թիմ հավաքելու մասին, որը Հայաստանում իրատեսական չի, եթե ուզում ես լուրջ բարձր պրոֆեսիոնալ թիմ հավաքես 200 հոկի, այդքան կար ժամկետում դա իրատեսական չէր, ու այդ առումով Samsung-ի համար հետաքրքրություն դատարես ներկայացնել այդ տարբերակը։ Մենք էլ կարող ենք շարունակել աշխատել որպես համասարանի գիտահետազոտական խումբ, այդ համագործակցությունից իրենք ավելի քան կոհ էին, բայց այն պահին, երբ հասկացա, որ Samsung-ը Հայաստան չի գա, իմ մոտիվացիան աշխատելու դարձավ զրո, կարելի ասել, ու 15 թվականին ես ստեղծեցի իմ առաջին ընկերությունը, որը կոչվում էր Sky Crypter, շատ էլի նորարար, հետաքրքիր տեխնոլոգիայի վրա հիմնված product էր ստեղծելու համար, ես ոնց հասկանում, շատ այսպես ֆինանսներ չպահանջվեցին, ընդամենը մեկ սեղան համակարգիչ եւ գաղապար, որից հետո անմիջապես հաջորդեցին ֆինանսները, որովհետեւ մենք առաջ ամենասկզբում կարողացանք ստանալ venture-ային ներդրումներ։ Ինչ է venture-ային ներդրումը, խնդրում բացատրեք մեր ռադիոսով։ Venture-ային ներդրումը venture-ային ֆոնդի կողմից սկսնակ ընկերություններում արված ներդրումն է, որոնք շատ բարձր ռիսկային ներդրումներ են, որովհետև սկսնակ ընկերություններից 10-ից 9-ը լավագույն դեպքում աճիշտ մինիմում 10-ից 9-ը ենթակայեն ծախողման գումարի տեսքով կապիտալի դիմաց։ Մենք ստացանք առաջին ներդրումը Granatus Ventures-ից, որը Հայաստանում առաջին venture-ային ֆոնդն էր, հիմա կամ բայց 15 թվին մեկներ առաջիններ, ու մենք իրենց առաջ պորտֆոլիոյի առաջին կամպանիաներից մեկն էինք, ստացանք ներդրում մշակելու մի լուծում, որ թույլ կտա բիզնեսներին, ովքեր օգտվում են օրինակ Google Drive-ից կամ Dropbox-ից, դուք էլ երևի օգտվում եք, ձեր ֆայլերը պահել կախնագրված կերպով, որովհետև ֆայլերը, որ հիմա դուք պահում եք Google-ում, Google Drive-ում կամ Dropbox-ում, բաց տիրույթում է, բաց տիրույթում չի, բայց Dropbox-ի կամ Google Drive-ի ենթակայությամբ տիրույթում, Google Drive-ում արդեն կարելի ասել, որ բաց տիրույթ է, ինչ որտեղ բիզնեսները, եթե իրենց ֆայլերը պահում են Google-ում, նշանակում իրենց ֆայլերը պահում են Google-ի մոտ։ Եթե փոքր բիզնեսների համար դա առանձնապես էական չի, կամ ինդիվիդուալները, ապա մեծ բիզնեսները, կամ որոնք գախնի բիզնես փաստաթղթերի հետ են աշխատում, գախնությունը էական է, ու մեր product-ը հենց ուղղված էր այդ խնդիրը լուծելուն։ Կարծում եմ շատ հետաքրքիր էլի ինովացիան, մենք տեխնոլոգիա ենք մշակել գիտական առումով, ու այդ ընկերությունը Sky Crypter-ը հետո անցավ միջազգային ակսելերացիոն փուլ, Techstars, լավագույն ստարտափ ակսելերացիոն ծրագրերից մեկին մասնակցեցինք Փարիզում, կարողացանք այնտեղից ստանալ էլի նոր ֆինանսավորում, նոր ներդրումներ, հրեշտակ ներդրողների venture-ային ֆոնդի կողմից,
մի քանի տարի ոնց որ մշակում էինք անընդհատ product-ը փոխելով, փորձելով գտնել անգլեն նույն տերմինը ասեմ, product market fit, այսինքն ճիշտ product-ը, որը պահանջված է շուկայի կողմից, բայց վերջնական ծախողվեց. Startup-ը ծախողվեց. Որից հետո 2018 թվականին ես միացա ասիական մի ընկերության, որ կոչվում էր Zcoin, ու ներկայացնում էր ինձ կրիպտոաժույթ, միացա Zcoin-ին որպես գիտական խորհրդատու. Արամ, շատ հեշտ եք պատմում այդ ամեն, այ ընդունվեցի այնտեղ, միացա, գնացի Փարիզ, եկա այստեղ, չգիտեմ, Samsung, ուզում հասկանամ այդ ամենը ձեր նախաձեռնությամբ, ձեր մտքի արգասիքներ, ձեր կառուցած ուղիներ, թե ի վերջո կային մարդիկ, ովքեր այդ ճանապարհին կանգնած էին, ձեզ հուշում էին, դուք ընդունում էիք խորհուրդները կամ համաձայնվում էիք կամ չէիք համաձայնվում, ուզում հասկանամ, որտեղից այդ ճանապարհը ուրվագծվեց ձեզ համար, ինչպես ուրվագծվեց։ Շատ ուրախ կլինեի, եթե հնարավոր լիներ մեկը լիներ ու այդպես կարողանա հուշել մեկին ճանապարհ ու այդ ումոր հուշում են ինքն էլ այդպես հեշտ անցնի, իրականում երբեք այդպես չի մասնակցել քննարկում։ Հայերը միշտ մասնակցում են քննարկել։ Բայց կարծում եմ դա չի էականը, ու այդ ամբողջ փուլում ինչն է կարևոր, ուղորտող չկա, բայց ամենակարևորը, որ ամբողջ ընթացքում դու կարողանաս գտնել մարդկանց, որոնք հենց այդ պահին կդառնան քեզ ուղորտող, կդառնան մենտորներ, և թիմ կկազմավորվի նաև առաջին հերթին մենտորներ, դրանք տարբեր են, բոլորն է պետք են, թիմը պիտի կազմավորվի, բայց թիմը ուրիշ խնդիր է լուծում, իսկ մենտորը օրինակ ուրիշ խնդիր է լուծում, օրինակ Ֆրանսիայում իմ մենտորներից մեկը դարձավ Գիոմ Սարկոզի, որ Նիկոլա Սարկոզի եղբայրն է, ես իր հետ ծանոթացա Acceleration ծրագրի շրջանակում, ուղղակի կանգնած ներկայացնում ես քո գաղափարը, ու կամ կարողանում ես տպավորություն ստեղծել, կամ հավանում է կամ չէ, ու միայն դրա հիման վրա անցնում է հաջորդ գործնական փուլ, շարունակում եք իր հետ աշխատել, թե չէ, փաստացի մենք մի տարի աշխատեցինք Գիոմի հետ, ու այդ product-ը մշակելու, որ ասում եմ, տարբեր բաներ փորձեցինք, իրականում հենց այդ աշխատանքի ընթացքում փորձելով, խոսելով ֆրանսիական ամենամեծ ընկերությունների հետ, իրենց անվտանգության թիմերի հետ փորձեցինք գտնել ճիշտ product-ը, փաստ է, որ չստացվեց, բայց շատ հետաքրքիր ծախողումներով լիքը, բայց շատ ուսուցողական process էր։ Ես սիրով ուզում նշել, որ Արամը հեղինակ է մոտ 10 գիտական հոդվածի և վերջին աշխատանքը, որը կրիպտոգրաֆիկ նոր պրոտոկոլ է բիտքոյնի վրա, գաղտնի ֆինանսական տրանզակցիաներ իրականացնելու համար, և արդեն այն օգտագործվում է երկու խոշորագույն միջազգային ընկերությունների կողմից, մեկը ասիական Ֆիրոն է, մյուսը իսրայելական Բին ընկերությունը, և որպես հրավիրել զեկուցող նաև աշխատանքը ներկայացրել եք միջազգային ամենահեղինակավոր բլոկչեյն կոնֆերանսում։ Այս ամենից զատ, մի քանի կոնֆերանսներում, այս ամենից զատ շատ հաճելի է նաև ասել, որ Արամը սիրում է նաև սպորտ, զբաղվում է երամարտով, վազք, հեծանիվ, լող, նաև մարաթոնյան վազք. Գիտեք, երբ եք հասցնում այս ամենը։ Իրար հետ։ Իրականում շատ կարևոր է բոլորը հասցնելու համար սպորտը անպայման պահել։ Իշտեղում։ Շատ լավ, խոսելով ներկայիս գործնեության մասին, շատ կարևոր մի կետ, որի մասին կցանկանենք նաև ռադիոլսողներին տեղեկացնել, գիտուշ հանրային նախաձեռնության մասին է խոսքը, ինչ այն իրենց ներկայացնում։ Ասա գիտուշը, պես նշեցիք, հանրային նախաձեռնություն է, որը նախաձեռնվել է մի քանի տասնյակ կամ գուցե արդեն 100 IT ընկերությունների տնօրենների կողմից, պետության ու հասարակության ուշադրությունը հրավիրելու Հայաստանում գիտության ոչ ընդունելի վիճակի վրա։ Հայաստանում գիտնականի միջին աշխատավարձը միջինից կրկնակից ցածր է, 100 000 դրամ է։ Խոսում ենք միջին թվերով, չենք խոսում պիկերի, մեր հաջողության պատմությունների կամ այն անհատների մասին, որ ուզում են լուսնում լինեին, իրենք կհասնեին այդ հաջողության։ Խոսում ենք ինչ վերաբերմունք ունի պետությունը գիտության նկատմամբ ընդհանրապես, որը արդարադրվում է առաջին հերթին հատկացող ֆինանսներով։ Իսկ հատկացող ֆինանսները շատ տխուր է, իրական շատ ավելի ցածր է, քան նույնիսկ ամենահետադիմական աֆրիկական որոշ երկրներ, այսպես իրականում գիտական եզահանգում կա, որ եթե պետությունը ՀՆ-ի 1%-ից քիչն է հատկացնում նոր գիտական, գիտատեխնիկական մշակումներին, դա իրանից արդեն սկսում է ներկայացնել ազգային սպառնալիք,
ազգային ամենատարածքի սպառնալիք, այսինքն երկիրը ոնց որ հանդիսանում է խոչընդոտ երկրի զարգացման համար։ Դա տեսության մասին է խոսքը։ Դա տեսություն, դա իմպիրիկ ապացուցած փաստ է։ Իսկ Հայաստանում մենք հատկացնում ենք հնայի 0.26%-ը։ Գիտուժը շատ կոնկրետ ձևակերպված պահանջներից մեկն է, փոխել է իրականությունը մոտակա մի քանի տարիների ընթացքում ֆինանսների հատկացումը բերել հնայի 1%-ի, բայց այստեղ ուզում եմ կարևոր մի բան նշել, սա զուտ գումարի պահանջ չի, սա փողի պահանջ չի, սա իրականում հենց գիտակցության ու վերաբերմունքի փոփոխության պահանջ է, որովհետև այդ նախաձեռնողները գիտուժի բոլորը կամ մեծ ընկերությունների, տեխնոլոգիական ընկերությունների ղեկավարները, IT ոլորտի մասին է խոսքը, սկսվել է IT ոլորտի ղեկավարների կողմից, բայց գիտուժին միացել են արդեն մի քանի 100 այլ ընկերություններ, ասոցիացիաներով, օրինակ Հայ ամերիկյան առևտրի պալատը, փոքր միջին ծերնագույցների ասոցիացիան, այսինքն բիզնեսը, իսկ գիտահետազոտական ինստիտուտներ, գիտնականներ եւս չկան, կարող են անել, իրենք միշտ կան այդ պահանջում, ուղղակի գիտության ֆինանսավորման ավելացման պահանջ օտում եղել է միշտ, ինձ 10 տարի առաջ ես հիշում եմ, ես էլ էի ակտիվ մասնակցում այդ շարժմանը, կոչվում էր պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացում 10-11 թվականին, բայց այդ տարիներին նախաձեռնությունը հենց սկսվել էր գիտնականներից, այսինքն մոտավորապես կարող էր տպավորություն ստեղծել, որ հիմնական շահառուները, ովքեր որ այդ ֆինանսների ավելացումից օգտվելու են, իրենք են պահանջում, որ իրենց ֆինանսները ավելացնեն, կոպիտ, անկախ ինչքանով է ճիշտ կամ արդար, որ այդ ֆինանսները ավելացվեն, տպավորությունը այն է, որ գիտնականները ավել փող են պահանջում, բայց այս անգամ ուրիշ իրավիճակ է, այս անգամ բիզնեսն է, գիտակից բիզնեսն է պետության ու հասարակության ուշադրությունը հրավիրում, որ այս տխուր փաստի վրա Facebook-յան շրջանակներում այս ամեն արվում, նախաձեռնությունը շատ շատ վաղ Facebook-ում ակտիվ է, բայց նախաձեռնությունը, գիտեմ, հարյուրավոր մեդիա հաղորդումներ վերջին ամիսներին արդեն առաջացել են գիտուժին կամ խոսում են գիտությամբ, տարբեր տասնյակ հանդիպումներ պատկան մարմինների հետ, լսելի դարձնել Վերնատյաններում, սա է գաղափարը, ոչ միայն Վերնատյաններում, այլ նաև հասարակության գիտակցության մեջ ունենալ փոքրիկ փոփոխություն, որովհետև հասարակության սպասելիքները գիտությունից էլի ինչ-որ առումով ոչ ադեկվատ են ու միֆային, ասեմ բացառեմ թե ինչու, առաջին հերթին կոպիտ ասենք, բայց գիտնականից պահանջում են, որ ստեղծի օրինակ բայրակտար կամ վակցինա, բայց այդ ընդհանրապես գիտնականի գործը չի, գիտնականի գործը վերջնական պրոդուկտ շուկա հանելը չի, այս գիտնական ունի շատ կարևոր կարևոր, ոնց որ սպորտով զբաղվելու իմաստը աշխարհի չեմպիոն դառնալը չի, չէ, բայց պետք է որ հասարակությունում լինի զարգացած սպորտ, որ հասարակությունը լինի առողջ, չէ, կարող ենք մոտավորապես զուգահեռ տանել, թե ինչ կլինի, եթե ենթարկենք սպորտը, կգնագի սպորտով զբաղվողների թիվը հասարակությունում նվազի, կարող ենք հաշվել մոտավորապես դրա տնտեսական էֆեկտը կամ վնասները, ինչքան օրինակ ավելանա, չգիտեմ, ռախի հիվանդությունը, օրինակի համար, կամ նման կերպով հիվանդությունները ինչքան կնվազեին, եթե զբաղվեին բոլորը սպորտով, բնականաբար այդ հասկանալի է, չէ, այսինքն մենք սպորտով չենք զբաղվում, որ աշխարհի չեմպիոն դառնանք կամ մեդալ բերենք, բայց հասարակության մեջ պիտի լինի սպորտի առողջ հասարակությունը նման մի մագարդակ, այո, որից ներքև ազգային անվտանգության ռիսկի արդեն նույնը գիտության առումով է, գիտնականները առաջին հերթին շատ կարճաժամկետի ժամանակ շատ ակտիվ զբաղվող գիտնականները որակապես փոխում են նախ կրթությունը, եթե զբաղվում են մաթեմատիկ, իմ կրթության մեջ 10 տարվա համալսարանական կրթության մեջ ամենամեծ դերը ունեցել են 2-3 դասախոս, որոնք լինելով ակտիվ զբաղվող գիտնական կարողացել են նաև իմ վերաբերմունքը փոխել կամ սեր առաջացնել այդ առարգային նկատմամբ կամ ենտուզիազմ առաջացնել այդ Ձեզ համար գրավիչ դարձնել դաշտը և տանել դաշտը, այո, ցույց տալ այդ աշխարհը, ցույց տալ թե ինչ կա այդ աշխարհում, ուր կարող ես գնալ այդտեղ, ոչ թե գալ ուղղակի փոխանցել ինչ-որ X գիտելիք ու հետ գնալ, ես ոչ մեկին չեմ ուզում վադաբանել, ես ուզում ասեմ, որ ուղղակի դա փաստ է, դա պետք է հասկանանք, որ ակտիվ զբաղվող գիտնականը դա լոկոմոտիվ է, քաշում է, այո, դա լոկոմոտիվ է, առաջին հերթին մի անգամից պրոյեկտում է կրթության որակի վրա,
որ իր հետևից քաշում է մնացած ամեն ինչը։ Բերում են նոր կադրեր եւ սերնդ։ Ու երբ որ մեր հասարակությունում գիտնականը, տեսեք, ես ինչի սկզբում հաղորդման սկզբում ասացի, որ 10-րդ դասարանում իմ համար միանշանակ էր, որ ես գիտությամբ չեմ ուզում զբաղվել, չնայած օրակուրցել է դոկտոր, հայրսել է, ասենք ֆիզիկ ու ամենաշատ ֆիզիկան ու գիտությունն ենք սիրում, այսինքն ես մեծացել եմ այդ միջավայրում ու մեծացել եմ նաեւ այն հասարակությունում, որը արդյունքում իմ մոտ ձևակերպված պատկերն ես գիտությամբ չեմ ուզում զբաղվել։ Ինչ գիտություն մոտավորապես, բայց այսօր ձեզ համար գիտության մեջ է դերը։ Այո, միանշանակ գիտության մեջ եմ ես զբաղվում եմ գիտությամբ ու բիզնեսով իրականում, երկուսով էլ, կամ գիտության վրա հիմնված բիզնեսով, բայց դա մասին չխոսենք, էլի վերադառնանք հասարակության մեջ գիտության նկատմամբ ունեցած պատկերացումներին։ Ինչ է պատրաստում փոխել այդ ձեր նախաձեռնությունը, գիտուշ նախաձեռնությունը։ Գիտուշ նախաձեռնության թիվ 1 նպատակը հետևյալն է, որ պետությունը հասնել գիտակցության ու հանձնառություն ստանձնի ոլորտում կտրուկ ռեֆորմներ իրականացնելու, որը միանշանակ սկսվելու է ֆինանսներից։ Ոլորտի առաջին միակ խնդիրը ֆինանսները չի, շատ խնդիրներ կան այդ ոլորտում, ոնց որ բանակում հաստատ միակ խնդիրը գումարի պակասը չի, կան նաև շատ ուրիշ անհրաժեշտ քայլեր, որոնք պետք է անել բանակը որակապես փոխելու համար, ճիշտ է։ Նույնը գիտության մեջ է, այսինքն լրիվ հասկանալի է, որ ֆինանսները չեն միակ հարցը, բայց վերաբերմունքի արտահայտելը ու վեկտորը ցույց տալը, որ մենք սա պրիորիտետը գնալու ենք սեն զարգացման ուղղությամբ, պիտի միանշանակ սկսվի համապատասխան գումարներ դրամադրելուց, հակառակ դեպքում ցանկացած խոսակցություն դառնա օդ, ոչ միտեղ չտան, նույնիսկ լավագույն ցանկությունով սկսված քննարկումները։ Ես համոզված եմ, եթե այդ ձեզպես երիտասարդները համախմբվեն եւ այն նախաձեռնության շրջանակներում այդ շարունակեն իրենց գործը նաեւ այստեղ իրենց երկրում, հայրենիքում, այս ամենը անպայման կտա իր ցանկալի պտուղները։ Ես ուզում հաջողություններ մաղթել Արամ ձեզ եւ շնորհակալություն հայտնել այսօրվա հետաքրքիր զրույցի համար եւ հրաժեշտ տանք մեր լսարանին։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն է, կհանդիպենք։